0-4 հաշվով։ Ֆուտբոլիստները 29 պաշտպանության աջ եզրում Ամարյան Դավիթ Մկրտչյանն է, 45 պաշտպանության աջ եզրում մամուլքերում կարող ենք տեսնել նրան։ Գլխավոր մարզիչը Արթուր Ասոյանն է, հեռարձակման ընթացքին էլ ձեզ օգնում է հետևել Էդմոն մարզական ակումբից։ Ամենայն հավանականությամբ, եթե շարունակի պահպանել այս տեմպը Վանը, ապա հենց 6-րդ տեղում էլ կավարտի մրցաշրջանը։ Մեկնարկեց խաղը, վերջին շրջանում նրան անդադար տեսնում ենք մեկնարկային կազմում։ Նախորդ մրցաշրջանում Ռուի Մոտայի հետ նվաճեց Հայաստանի գավաթը հիմա միջին տարածությունից եւ բավական թեժ պայքար։ Հարցրի ստուգանային հրապարակ Դանիլա Բոկովը այստեղ էլ կարողացավ չեզոքացնել։ Էմեկա Պետեր Մադուկան առջևի գծում են դիրքավորվել։ Կորմանվելյանը որոշեց հարվածել, սակայն հեռացրին գնդակը պաշտպանները։ Յակոլիշ։ Եվս մեկ հարված, այս անգամ էլ Կորմանվելյանը չկարողացավ անցկացնել գնդակը մրցակցի խաղացողներից։ Կորմանվելյան հարվածում է Մանվելյանը, առաջին հայացքից տպավորություն էր, թե շատ բարձր են։ Խաղարկեցին անկյունայինը, Սուալը է փոխանցում, տուգանային հրապարակ արդեն պատրաստվում էր հարվածել։ 7 հաղթանակ Յակոլիշ, Կորմանվելյան, Մանվելյան հարվածում է Կորմանվելյանը հետագա պայքարից։ Սուալը հեռվից է հարվածում, Սուալը հենու։ Յակոլիշ մեկ կպումով առաջ ուղարկեց գնդակը Հելդեր, Մուլաուսեյնովիչ, փորձեց շրջվել Մուլաուսեյնովիչը եւ հարվածել, բայց ճանապարհ գտնել չկարողացավ։ Եզր այստեղ Յակոլիշն է, որը բարեհաջող կասեցրեց գնդակը Մարին Յակոլիշ։ Հարվածը վտանգավոր էր, Հելդեր, Յակոլիշ հասավ գնդակին, Յակոլիշը տպվեց գնդակը այնտեղ։ Անցկացնում է գնդակը Իբրահիմիստից, Յակոլիշ եւս մեկ փորձ նրա կողմից ու այս անգամ էլ Էնիկո Հովհաննիսյան փոխանցում տուգանային հրապարակ։ Փոխանցում տուգանային հրապարակ։ Մկոյանը ցատկեց, Հրայր Մկոյանը հարված էլ տեսանք նրա կողմից եւ խլեց գնդակը Վանը, բայց հակագրոհ սկսել չկարողացավ Նարդին Մուլաուսեյնովիչ, հրաշալի խաղաց Սուալե, Սուալե, Յակոլիշ, Մուլաուսեյնովիչ բարձր է հարվածում, Սեյնովիչ կար խախտում, բայց մրցավարը թույլ է տալիս շարունակել հանդիպումը Մարին Յակոլիշ եւ Բոկովը բռունցքով հեռացրեց գնդակը, կար նաեւ խաղից դուրս վիճակ։ Հելդեր փոխանցում ձախ եզր Մարին Յակոլիշ, հասնում է գնդակին Յակոլիշը բարձրից տուգանային հրապարակի կենտրոն եւ Ֆիստի Իբրահիմը փոխանցում աջ եզր, Բոակիենը հասնում է գնդակին, Հելդեր, Հելդեր Ֆերեյրա, Պոակիե, եւս մեկ փոխանցում Մանվելյան, Սիդամոնիձեից գնդակը դուրս եկավ խաղադաշտից։ Հելդեր, հարվածում է Հելդերը եւ Նարդին Մուլաուսեյնովիչը վրիպեց։ Փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է Յակոլիշ, ուր է գնդակը, հեռացնում են Վանի խաղացողները։ Սուալեհեն եւ Գորմանվելյանն են գնդակի մոտ։ Մանվելյան փոխանցում տուգանային հրապարակ, Հելդեր, Մկոյանն է հեռացնում, Մուլաուսեյնովիչ։ Հարցրից տուգանային հրապարակ, Բոկովը հեռացնում է։ Կասեցրեց գնդակը Հելդերը, Սուալեհե, Դավիթ Սուալեհ բարձրից տուգանային հրապարակ, Յակոլիշ, Մարին Յակոլիշ, գոլ! Բայց գոլը արձանագրված չէ։ Կար խաղից դուրս վիճակ, բարձրացրեց ձեռքը Տիրան Երիցյանը։ Ահա, Հելդերի մասնակցությամբ դրվագը, Նարին Յակոլիշ, Սուալեհե, Սուալեհե, Պոակիե, հարված Մարին Յակոլիշ տուգանային հրապարակում է Յակոլիշը, Յակոլիշ եւս մեկ հարված ու Յակոլիշ, Մարին Յակոլիշ, Մանվելյան հասցնում է գնդակը տուգանային հրապարակ եւ Գոնսալու Սիլվան բացում է խաղի հաշիվը։ Դիպուկ հարված Նոայի կենտրոնական պաշտպանի կողմից եւ երկար տանջվելուց հետո Հայաստանի չեմպիոնը խփում է այս հանդիպման առաջին գոլը։ Անդադար վտանգավոր պահեր էին ստեղծում եւ ի վերջո գնդակը հայտնվեց Վանի դարպասում։ Գոռ Մանվելյանի փոխանցումից հետո հարվածեց Գոնսալու Սիլվան։ Նրան չէին զգում, ազատ էր մնացել։ Ահա տեսեք, թե ինչպես ազատվեց, առաջ եկավ, զգաց գնդակի հոտը, գնաց գնդակին ընդառաջ եւ գրավեց Դանիլա Բոկովի պաշտպանած դարպասը։ Ու Նոայի երկրպագուներն են հայտնվում ձեր էկրաններին։ Եվ Դավիթ Սուալեհեն է ձախ եզրով առաջ գնում, երկար ճանապարհ կտրեց Սուալեհը, Հելդեր, Նարդին Մուլահուսեյնովիչ։ Այդ փոխանցում է կատարում։ Յակոլիշ, Հելդեր, Մանվելյանը տուգանային հրապարակում է եւ շատ լավ խաղաց այստեղ Սաբա Սիդամոնիձեն։ Մուլահուսեյնովիչ, Հելդեր, փոխանցում աջ եզր Բոակիե, Օշիմա։ Սխալվում է Սաբա Սիդամոնիձեն, Մուլահուսեյնովիչ, Գոռ Մանվելյան, փոխանցում տուգանային հրապարակի Խամոյան, հենց դա է պատճառը, որ Նոայի ֆուտբոլիստները կրկին նախաձեռնողականություն են դրսևորում, փորձում են խփել։ Նաև երկրորդ գոլը ավելորդ անախորժություններից խուսափելու համար Մանվելյան։ Հելդեր։ Վտանգավոր է Մուլահուսեյնովիչ եւ շեղ է հարվածում այս Տակուտոշիմա։ Սիդամոնիձեն հեռացրեց գնդակը։ Նույնքան միավոր ունի նաև Փյունիկը։ Օշիմա։ Եվս մեկ փոխանցում Մուլահուսեյնովիչ գրկեց գնդակը։ Անխել Բոնին Լիմա, Խուան Պաբլո Պերոտա։ Հիմա գրոհում է Նոան։ Հեռացրին Վանի ֆուտբոլիստները Բոակիե եւ Իստի Սուալեհը։ Գոռ Մանվելյան ու բարձր ընդհատակայում խախտում չի արձանագրվում։ Բոակիե։ Գոռ Մանվելյան, Տակուտո Օշիմա, Օշիմա եւ Մանվելյան։ Բոակիե, վտանգավոր է Հելդեր։ Այդ փոխանցում Օշիմային, Օշիմա, գոլ։ 2-0, Նոան մեծացնում է առավելությունը։ Տակուտո Օշիման երկրորդ խաղակեսի սկզբում մեկ շատ վտանգավոր հարված կատարել էր, փոքրիկ շեղությամբ գնդակը դուրս էր եկել խաղադաշտից, նրա երկրորդ փորձը եւ այս անգամ գնդակը հայտնվեց Վանի դարպասում։ 2-0 Նոան ստանում է շոշափելի առավելություն, իսկ Վանը հայտնվում է բարդ իրավիճակում։ Հելդեր Ֆերեյրան հետ փոխանցում կատարեց, թողեց գնդակը Տակուտո Օշիմային եւ շատ գեղեցիկ հարվածով Նոայի կիսապաշտպանը կրկնապատկեց իր թիմի առավելությունը։ 2-0, տեսնենք, թե ինչպես կարձագանքի ստեղծված իրավիճակին Վանը։ Սիլվա փոխանցում Հովհաննես Համբարձումյանին։ Բոակեին էր ուղղված փոխանցումը, Համբարձումյան։ Կրկին Հովհաննես Համբարձումյան, վտանգավոր է Համբարձումյան, Իմրան Ուլադոմար։ Իմրան Ուլադոմար, հարվածում է Օմարը։ Ֆաստեքս Պրեմիեր լիգայում։ Նարդին Մուլահուսեյնովիչ։ Սանգարե, վտանգավոր է Սանգարե, փրկեց Բոկովը, Իմրան Ուլադոմար չհարվածեց Մուլահուսեյնովիչ եւ առաջ։ Ֆոֆանա։ Մարկովիչն է նրա դիմաց, Ֆոֆանա։ Ֆոֆանա հարվածում է, Ֆոֆանան ստացավ գնդակը, Ֆոֆանան, Ֆոֆանա, մի քանի խաբք նրա կողմից, հեռացնում են Վանի ֆուտբոլիստները, Սուալեհ բարձրից Նարդին Մուլաուսեյնովիչի ուղղությամբ եւ Մուլաուսեյնովիչ, Սանգարե եւ սանկման միջոցով Սաբաս Սիդամոնիձեն խանգարեց նրան։ Սանգարե, Վիլեմ երկուսում է հանդես եկել։ Միջին տարածությունից արված եւ Պետրոս Ավետիսյանը դրանից հետո էլ մրցակցի դաշտում կխաղա Ուրարտուի հետ։ Մկոյան փոխանցում առաջ եւ գնդակը դուրս է գալիս խաղադաշտից։ Իսկ վերջին անգամ Ռոբ Նիզեթ մտավ Տուգանային հրապարակ, Նիզեթը